Ապօրինի ծառահատումների դեմ մղվող պայքարն ուժեղացել է, մեկ շաբաթից ավելի է, իրավապահներն ու գերատեսչական մարմինները համատեղել են ուժերը ապօրինի ծառահատողներին հայտնաբերելու համար։ Արդյունքում մի քանի օրվա ընթացքում ոստիկանության պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել երկու տասնյակից ավելի բեռնատար ավտոմեքենաներ, որոնք բարձված են եղել հատված ծառերով։ Գյուղացիներից շատերը ողջունել են ոստիկանության Հայանտարի ու Դիլիջան ազգային պարկի ղեկավարության իրականացրած կոշտ քայլերը, սակայն դրան նախորդել էին հաղարծինի բնակիչների ակցիաները, որոնք օգում էին բնապահպանության նախարարության սահմանած ապօրինի անտարհատման արգելքի դեմ։ Այդ ընթացքում գրանցվել էր դժբախտ պատահար 18 և 25-ամյա Բաղդասարյան եղբայրները, չեն թարգվելով անտարապահների արգելքին, ԳԱԶ 69 նմակնիշի ավտոմեքենայով մտել էին անտար, այնուհետև հաղարծին մեկ պահակակետի մոտակայքում մեքենան կողաշրջվել էր, եղբայրներից մեկը տեղում մահացել էր, իսկ 25-ամյա եղբայրը ծանր վնասվածքներով տեղափոխվել էր Դիլիջանի բժշկական կենտրոն, որոշ տեղեկություններով եղբայրները ևս ցույցի մասնակիցներ էին։ Իզաբելա Հովանիսյան, Երկիրն Այսօր։